կատի վիրանաշեն, այնտեղ հարևան գյուղերը նույնպես պոտենցիալ վտանգի տակ են հայտնվում, որովհետև գյուղի կարգավիճակ չունի, ու պարոն Ափինյանը ու նրա թիմի, հա, այսպես ասած, ներկայացուցիչները կազմակերպելով ասամահայկական գրողների միության շարժումը խթանեցին ընթերցանությունը, ու նույնիսկ շատերը չեն էլ պատկերացնում, թե Տիգրան Արշենից հետո ուր պիտի ապրեն։ Որպեսզի աշակերտների թվականակն էլ է քիչ, մոտավորապես 13-14 աշակերտի, բայց պետք չէ թուլացնել զգոնությունը, սպասարկող տրանսպորտի գիծ չկա։